Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր քննարկվող հերոսի մասին արվեստագետներից մեկը մի առիթով ասել է. Պետք է խորությամբ ուսումնասիրել այս արվեստագետի ներքին հավատամքը, որը ձգտում է վրձնով պատկերել այն, ինչին միտքը հասնում է վերացականորեն։ Այսօրվա մեր հերոսն է Երվանդ Քոչարը։ Եվ նրան ավելի մանրամասն քննարկելու համար տաղավար ենք հրավիրել ճարտարապետ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Երևանի պատվավոր քաղաքացի Լևոն Իգիթյանին և Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ, արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի տնօրեն Արարատ Աղասյանը։ Շնորհակալ ենք, որ այսօրվա մեր հյուրն եք։ Ես պիտի խնդրեմ մինչև մեր տեսանյութին անցնելը երկու բառով, եթե դա հնարավոր է, առայժմ ներկայացնել Երվանդ Քոչարին։ Երկու բառով մի քիչ դժվար է ներկայացնել, բայց Երվանդ Քոչարը 20-րդ դարի հայկական կերպարվեստի ամենախոշոր եւ ամենաինքնատիպ երևույթներից, արվեստագետներից մեկն է եւ երևի ամենաունիվերսալ տաղանդի արվեստագետ, որովհետև հավասարապես գործել է կերպարվեստի տարբեր բնագավառներում եւ խոշոր ներդրում ունի թե գեղանկարչության ասպարեզում, թե քանդակագործության եւ թե գրքային գրաֆիկայի ասպարեզներում։ Կամ ավելի երկար պետք է խոսել։ Ավելի երկար քիչ հետո, տեսանյութից հետո կանդրադառնանք, խնդրեմ պարոն Իգիթյան, դուք։ Երվանդ Քոչարը մեր մայեստրոն, այսօր բոլորին են ասում մայեստրո, այդ ժամանակ մի մայեստրո կար, դա Քոչարն էր։ Մի մարդ, որ մայրաքաղաքին հոգևոր շունչ էր տալիս, մայրաքաղաքի հոգևոր եղանակ ստեղծողն էր, առանց նպատակ ունենալու, իրա ներկայությամբ, իրա խոսքով, իրա վերաբերմունքով, իրա փողոցում քայլելով, այն ինչ որ Աղասյանը ասեց նրա վարպետության մասին, կարելի է կրկնապատկել, որովհետև իմ կարծիքով համամարտկային կերպարվեստում մենք առաջիններից հայ մարդ առաջիններից Քոչարն էր, որ այդ չափը ունի, որպես արվեստագետ։ Պարզապես մենք այդ չափն ենք կորցրել այսօր։ Տեղյակ չենք, որովհետև ուսանողությունը թանգարան չի մտնում, Քոչարի թանգարան չի մտնում, ֆրանսիացի գալիս են գնում են ընդեղ, իսկ մեր երիտասարդությունը չի գնում։ Ասում են, որ դա առաջադիմության նշան է, կասկածում եմ։ Վստահ եմ, որ առաջադիմության նշան չէ, պարզապես ինտերնետը որքանով որ մեզ օգնում է, ճիշտ այդքան էլ խանգարում է, որովհետև շատ հնարավոր է նրա աշխատանքները տեսնել նաև ինտերնետում եւ այլևս ինչու ժամանակ վատնել ու գնալ թանգարան։ Բայց տեսնենք այս պահին ճանաչում են արդյոք մեր հայրենակիցները Երվանդ Քոչարին։ Բարև ձեզ մի հարց էլի, ով է Երվանդ Քոչարը, ինչով է հայտնի։ Կներեք, մենք ուղղակի շոնում ենք, բայց ինքը քանդակագործ է։ Երվանդ Քոչարը, քանդակագործ, մեծն։ Սասունցի Դավիթ, Վարդան Մամիկոնյան։ Շուրջ հարցեք տան։ Ով է Երվանդ Քոչարը, ինչով է հայտնի։ Իր ո՞ր ստեղծագործությամբ։ Քոչարը, որքան գիտեք, քանդակագործ։ Արվեստի մարդ է։ Լավ անունեցող մարդ է։ Այս մասը ճանաչում եմ, ես այստեղից Գյումրիից եմ, բայց որպես արվեստագետ ճանաչում եմ։ Մենք քննության ենք շտապում ենք։ Երվանդ Քոչարին ով չճանաչում, որ հայտնի չէ։ Իրա արձաններով, իրա ճարտարապետությամբ, ամեն ինչով հայ ժողովրդի համար մեծ գործեր արել, որ հիշում եմ։ Սասունցի Դավթի արձանը հերիքը։ Երվանդ Քոչարը իմ եղբորս պապիկն է։ Հայտնի քանդակագործ, նկարիչ։ Չեմ կներեք զբաղված եմ, կներեք, հա? Բայց չեք հիշում։ Չէ, չեմ հիշում։ Չենք ուզում Երևան։ Չեք հիշում։ Ոյ, լավ էլի ուշանում եմ գործից։ Ով է Երվանդ Քոչարը։
Ձեզ մի հարց, ով է Երվանդ Քոչարը։ Չգիտեմ, ցավ։ Երևան փոքրը գիտի ես ով է։ Իսկ գիտեք ով է Երվանդ Քոչարը։ Մի հարց, Երվանդ Քոչարը գիտեք ով է։ Ինչպես։ Երվանդ Քոչարը։ Ճարտարապետ է։ Դա Սասունցի Դավիթի արտանն է։ Գիտեք ով է Երվանդ Քոչարը, ինչ գործով է հայտնի։ Չգիտեմ։ Մերեք։ Մի հարց, ով է Երվանդ Քոչարը։ Երևան փոքրը գրող։ Այսպիսին է պատկերը, ես վստահ եմ, որ իմ հյուրերը, եթե մեղմ ասեմ, ավելի քան տխրում են այսպիսի արձագանքի համար հայրենակիցների նման ճանաչման համար Երվանդ Քոչարի, բայց անդրադառնալու ենք Քոչարի կյանքի, նրա կենսագրության եւ հատկապես ստեղծագործական աշխատանքի մանրամասներին, որպեսզի դուք, սիրելի հայրենակիցներ, ճանաչեք ի վերջո, թե ով է Երվանդ Քոչարը եւ ինչու հայտնի սա էպոսի հազարամյակի կապակցությամբ 18 օրում նրա Սասունցի Դավթի արձանի քանդակը ոչնչացվեց, գիպսե քանդակը, եւ ինչու միայն 65 թվականին կառուցվեց Սասունցի Դավթի արձանը եւ տեղադրվեց ու որի վայելքը հիմա մենք ստանում ենք։ Խնդրեմ, սկսենք ձեզնից պարոն Նիգիցյան, որքան էլ որ դուք հիմա բարկացած եք, բայց եկեք ներկայացնենք ի վերջո ով է Երվանդ Քոչարը։ Գիտեք, այդ տեսանյութը նայելուց հետո մի անգամից մի բան հիշեցի։ Իմ եղբայրս Հենրիկ Իգիթյանը այն տարիներին ուրեմն հրավիրել էր Մոսկվայից շատ հայտնի արվեստաբան Կամենսկիին։ Պատվերով, որ նա գա Քոչարի արվեստը տեսնա եւ կենտրոնական մամուլում հոդված գրի իր մասին։ Նրա գալու օրը ինձ եւ Մարատ Վարժապետյանին ասեց մեքենա ուներ Վարժապետյանը։ Գնացեք օդանավակայան Կամենսկուն բերեք։ Գնացինք օդանավակայում պարզվեց, որ այդ ինքնաթիռը ուշանում է, անորոշ ուշանում, հա։ Մենք ծանոթ գտանք, խնդրեցինք աշխատողներից, որ մենք գնանք հետ, երբ որ վայրեջք կատարելուց կլինի, կասես կգանք 10 րոպեա։ Եվ հետ եկանք, ասցինք, որ վիճակը այսպիսին է։ Մոտավորապես մի ժամ անց Քոչարի արվեստանոցը դուռը թակեցին։ Բացեցինք, տեսնանք Կամենսկին, պայուսակը ձեռքին։ Անհանգստացանք, հարցեցինք ոնց եկաք, տեղը գտաք։ Ասեց ես տաքսի նստեցի օդանավակայանում, վարորդին ասեցի Քոչարի արվեստանոց ինքը ինձ բերեց։ Այդ նյութը նայելուց հետո այդ հիշեցի։ Նա որ փողոցով անցնում էր, անկախ նրանից ով ինչով է զբաղվում, ինչ մասնագետ է, մեծ է, փոքր է, բոլորը գլուխ էին տալի ինքը այդ ոնց որ պարաշքերտ լիներ, ինքը անցնում էր բոլորին բարևելուց նույն ճանապարհով արվեստանոց դեպի մեր համալսարանը։ Այդ համալսարանը այն սրճարանն էր, որտեղ մենք սովորեցինք, այն ինստիտուտ բան են բոլորն են սովորում։ Մենք այն երջանիկներից ենք, մեր բախտը բերեց, որ մենք այդ սրճարանում կրթվեցինք։ Այսօր տեսակ ինչ են ասում փողոց։ Լավագույն դեպքում Սասունցի Դավիթի արձանը, վերջ։ Գիտեք ինչ, իրականում ինքը գեղանկարիչ էր։ Ինքը քանդակագործ չէր, ինքը գեղանկարիչ էր, բայց հանճարեղ մարդ էր, ինչ էլ աներ պետք է ստացվեր։ Այն եզակի բնությունը շռայլ տվել էր, այդ մարդ հանճար էր։ Չկար մի բան, որ ինքը չգիտեր։ Չեմ ուզում երկար խոսեմ։ Դե մենք հավաքվել ենք հենց երկար խոսելու եւ նրան բացահայտելու համար։ Տարածական արվեստում անշուշտ ինքը շատ տարբերվող եւ շատ առանձնահատուկ դիրք ունի։ Այ երազում էր մեկնել Փարիզ, հա, լինել այնտեղ եւ այդ երազանքը իրականացավ։
Եթե խնդրեմ, կարող եք մի քիչ ավելի մանրամասն խոսել։ Այո, ինձ էլ ճիշտ ասած մինչև անդրադառնալ այդ պատասխանել ասեմ զարմացրեց մի փոքր, որովհետև ինչու հատկապես, որովհետև Քոչարը այն հեղինակներից չի, այն արվեստագետներից չի, որի մասին ոչինչ չկա գրված, ասենք, արվեստաբանները հետաքրքրություն չեն ցուցաբերել իր նկատմամբ, ոչ, բավականին ստվար գրականություն կա եւ հայերեն լեզվով եւ ռուսերեն եւ օտար լեզուներով, հեղինակներից մեկը, որ Երվանդ Քոչարի արվեստը միշտ քարոզել է, դա լուսահոգի Հենրիկ Իգիթյաններ, որը հոդվածների, ալբոմների հեղինակ է, ես էլ անդրադարձել եմ, շատերն են անդրադարձել։ Եվ զարմանալի է, որ այդ հրապարակումներից անտեղյակ են մեր ոչ միայն երիտասարդ, այլ նաև միջին կամ ավագ տարիքի անձնավորություններից շատերը։ Ինչ վերաբերում է Քոչարի Փարիզյան շրջանին եւ նրա տարածական նկարչության, այդպես է կոչվում, նկարչություն տարածության մեջ, ապա այստեղ Քոչարի դերը իսկապես մեծ նշանակալից եւ առանձնահատուկ է եղել, տարբերվել է եվրոպացի այլազգի վարպետներից, որոնք նույն ուղղությամբ են շարժվել իրենց արվեստում եւ փորձել են նույն խնդիրները լուծել։ Ինչ է իրենից ներկայացնում տարածական նկարչությունը։ Դա ըստ էության փորձ է քանդակային արվեստը, դա քանդակագործությունը, այսինքն եռաչափ ծավալային կերպարվեստի այդ բնագավառը միաձուլել, սինթեզել, համադրել նկարչության հետ։ Բայց եթե օրինակ այդպիսի փորձեր արել են եւ նաեւ նկարին, պատկերին, նկարված պատկերին շարժում տալ, այսինքն 4-րդ չափում տալ, ժամանակային չափում տալ։ Այդ ուղղությամբ աշխատել են արդեն սկսած կուբիստները, փորձեր են կատարել, բոլորը գիտեք Պիկասոյի, մյուսների աշխատանքները, երբ ասենք մարդու դեմքը տարբեր անկյուններից, դիտակետերից է դիտված եւ համատեղված, ասենք դիմացից, դիմային պատկեր, կիսադեմ եւ այլն, ֆուտուրիստներն են այդ ուղղությամբ արել, բայց կտավի հարթության վրա, կտավի հարթությունից դուրս չեն եկել, ասենք վազող ձի պատկերելիս ավելացրել են ոտքերը, 4-ի փոխարեն ձիու 8-10 կամ հեծանիվների, ասենք թե հեծանիվ են պատկերում, ընթացքի ժամանակ էլի ակերը ավելացնում են։ Հիմա փորձ կատարվեց իրականում այդ պատկերը ժամանակային չափման մեջ դնել եւ ասենք ռուս կոնստրուկտիվիստները, Նաում Գաբոն, Պևզները, Տատլինը, էլի շատերը եւ եվրոպացի վարպետները այդ ուղղությամբ աշխատանքներ կատարեցին, մասնավորապես այդ իրենց ստեղծագործությունները շարժիչի օգնությամբ սկսեցին պտտել դիտողի առջև եւ այդ պատկերը հիմնականում դրանք абստրակտ պատկերներ էին, եռաչափ, բայց абստրակտ պատկերներ էին, բացվում էին դիտորդի առջև տարբեր ասպեկտներով։ Հիմա որն էր Քոչարի նորությունը։ Նա նույն ուղղությամբ գնաց, բայց պատկերը չաղճատեց։ Նրա նկարները, նրա ստեղծագործությունները սկզբից փայտի քանդակների վրա նկարված կերպարներ էին, հետո արդեն թիթեղների, ասենք մետաղյա թիթեղների, ապակի էր օգտագործում եւ այլն, եւ շարժիչի մեջ պտտվելու ժամանակ, շարժիչի օգնությամբ պտտվելու ժամանակ բացահայտվում ենք, ասենք թե ծնկած կինը մերկ նստած, պտտվում է այդ պատկերը եւ հաջորդ պահին այդ նույն կինը, ասենք թե վեր է կենում, ոտքի է կանգնում, կամ ձեռքին խնձոր կա, մյուս պատկերում արդեն այդ ձեռքը խնձորը առաջ է մղում։ Մի խոսքով շատ օրիգինալ, ինքնատիպ եւ ես այս տիպի տարածական նկարչություն այլ վարպետների մոտ չեմ տեսել եւ այդ ստեղծագործությունները կատարվել են Քոչարի կողմից 20-ական թվականների վերջից սկսած մինչև Հայաստան նրա վերադառնալը մինչև 36 թվականը։ Հետո բնականաբար որ վերադարձավ խորհրդային Հայաստան, այդ տիպի նկարչությունը չէր խրախուսվում եւ երկար ժամանակ մինչև ձնհալքի տարիները, մինչև 50-ական թվականների վերջ, 60-ականների սկիզբ, այդ ժամանակ նորից Քոչարը այստեղ Երևանում հնարավորություն ստացավ շարունակելու այդ իր էքսպերիմենտները, շատ հետաքրքիր եւ այստեղ էլ ստեղծված գործեր կան թանգարանում Քոչարի, դրանք ցուցադրված են եւ շատ հետաքրքիր են, մեծ հետաքրքրություն են առաջացնում հանդիսատեսների մոտ, դիտորդների մոտ, այսինքն այդ ստեղծագործությունները նա շարունակեց նաեւ 60-ական թվականներին։ Ну, այսքանը ընդհանուր առմամբ երբ հետ եկավ Հայաստան, դուք այդ ժամանակների մասին խոսեցիք, դե չենք կարող չանդրադառնալ, երբ նրանք կալանավորեցին
Այստեղ են ասել անհասկանալի պատճառներով, բայց ես գիտեմ այդ պատմությունը, որ ինչպես է սավանից, հա, կտավ սարքել եւ ինչպես է կատվի պոչից վրձիններ հավաքել, որպեսզի կարողանա հա բերդում անգամ նկարել։ Ճիշտ ասած այդ մանրամասներին ես ծանոթ չեմ, Շատ լավ։ վրձինները ինչ։ Բայց քանի որ լավ, ես քանի որ նշեցի, հա, որ Սասնա Ծռեր էպոսի հազարամյակի հետ կապված, այ ինչու է ոչնչացվել։ Հետաքրքիր է, այդ պատմությունը ավագ սերունդը պիտի որ ավելի լավ իմանա, որովհետև Սովետ Միության տարիներից դուք շատ ավելի տեղեկացված եք։ Լավ, համարում էին ֆորմալիստ, հա, բայց ինչն էր պատճառը ի վերջո եւ արդյոք Հայաստանը ինչ որ բաներ անում էր, որպեսզի կարողանային, հա, կարճել այդ, որովհետև այդ տիտանական աշխատանքը 18 օրում գիպսից քանդակել, բայց թույլ չտալ։ Այս մանրամասները ես կարծում եմ այն երիտասարդները, ովքեր չեն ճանաչում Քոչարին, շատ կհետաքրքրի։ Դուք, պարոն Նիգիցյան, կարող եք մանրամասներ ասել։ Գիտեք, այստեղ մի բան շատ կարևոր խնդիր կա։ Ես հիմա գնահատական չեմ ուզում տամ ժամանակին, բայց Սովետական միությունում կար օֆիցիալ արվեստ։ Այդպես բան կար։ Հիմա չխորանանք, պատճառները չասենք, քաղաքականություն էր։ Մի քիչ առաջ մենք միջև ձեզ այստեղ մտնելը Աղասյանի հետ խոսում էինք եւ եկանք մի եզրակացության։ Մեր մշակույթում, հատկապես Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում, բոլոր այն գլուխ գործոցները, որոնք ստեղծվում էին սոցիալիստական ռեալիզմի, քաղաքականության պահանջների, հակառակ դրանք էին արժեքավոր աշխատանքները։ Այսինքն այդ պահանջին հակառակ արվեստագետները ստեղծում էին գլուխ գործոցներ։ Պայքարի հարց կար, ներքին պայքարի հարց կար։ Այդ պահանջներին հակառակ մտածելակերպներ առաջնային իրականում։ Եվ Քոչարը այդ մարդկանցից էր, այդ արվեստագետներից էր, որ ներքուստ ինքը հակառակ էր այդ պահանջին։ Եվ նա պահանջ չուներ, ցուցադրեք ինձ գովեք, ինքը իր համար ստեղծագործում էր։ Ինքը պիտի բավարարվեր որպես արվեստագետ։ Եվ ճիշտ ասեց, մինչև երկար 60-ականների սկիզբը արդեն ինքը հնարավորություն ստացավ բացահայտվի, բաց ապրի եւ ստեղծագործի։ Ես գիտեմ, որ առաջին ցուցահանդեսը, եթե չեմ սխալվում, եղել է 1965 թվականին։ Ես հիմա թվերը, այո, անհատական ցուցահանդեսը։ Հա, կարծես թե թվականներն էր, այո։ Ստույգ թիվը չեմ հիշում, բայց այո, պետք է 60-ականներից շուտ դժվար թե անհատական ցուցահանդես ունենար։ Ինչու՞։ Էլ այդ տեսակ նկարիչ։ Հա, որտեվ գիտեք, ես մի բան հիշեցի, երբ որ Աղասյանը խոսում էր, մի հայրենադարձ Փարիզ էր վերադարձել, որը մեր շրջապատի մարդ էր եւ այնտեղ մի հաստափոր գիրք ուղարկեց, բոլորս գիտեինք, որ այդ օրը այսինչ ժամին այդ գիրքը բերելու են արվեստանոց, հավաքվել էին, Քոչարին էր ուղարկել։ Այնտեղ Վոլդեմար Ժորժ, հայտնի արվեստաբանի, մեծ հոդված կար Քոչարի մասին։ Ինքը Մոլբերտի մոտ կանգնած էր, երբ որ բերեցին այդ գիրքը, տվեցին իրան, Հովսեփ Կարալյանը նկարիչ, իր կյանքի ընկերն էր, ոչ պակաս կիրթ մարդ, Քոչարը այդ տեղը գտավ, մի թեթև նայեց, հետո տվեց, ասեց Կարալով, կարդա թարգմանի, ֆրանսերեն էր, երկար կարդաց մեծ բարձր գնահատական էր տրված իր արվեստին եւ եզրակացնում էր արվեստաբանը, որ Երվանդ Քոչարը 20-րդ դարի կերպարվեստում նոր ուղղության հիմնադիր է։ Երբ որ Կարալովը դա կարդում էր, թարգմանում էր, բոլորս ուշադիր լսում էինք, երբ որ ավարտվեց, Քոչարը շուռ եկավ դեպի մեզ, տեսանք աչքերը լցված։ Ասեց, կարծում էիք Քոչարը մոգոնում է, հա։ Որտեվ կային մարդիկ իր պատմությունները լսելիս մտածում էին, միգուցե չափազանցացնում է։ Ինքը գիտեր, որ նման մտածելակերպ ունեցողներ կային։
Եվ հանկարծ այդ գիրքը։ Գիտեք, այդ այն ժամանակն էր, չեմ կարող չասեմ։ Երբ որ Գրիգոր Հասարացյանի պես մարդ էր Երևանի քաղաքսովետի նախագահ, այսօրվա լեզվով քաղաքապետ։ Որովհետև հիմա Աղասյանը որ խոսում է, ես դեպքեր եմ հիշում։ Մի անգամ մենք Արա Շիրազի հետ գալիս էինք իր մոտ եւ այնտեղ որտեղ հիմա Վիլյամ Սարոյանի արձանն է, հասել էինք այդտեղ տեսնանք դուռը բացվեց եւ Քոչարի արվեստանոցից ինքը եւ Հասրացյանը դուրս են գալի։ Մտածեցինք սպասենք մինչև հյուրին ճանապարհ դնի։ Բայց ինքը դուռը փակեց եւ իրանք երկուսով Մաշտոցի պողոտայով վերև գնացին։ Մտածեցինք երևի Քոչարը Հասրացյանին մինչև տուն է ճանապարհում։ Նու մի քիչ հետ ընկած հետևներից գնացինք։ Հետո տեսանք, որ մուտքը արդեն հասան մտան։ Հասկացանք, որ բարձրացան տուն։ Քանի որ Հասրացյանի որդին մեր ընկերն էր, հասանք մի հեռախոսի ավտոմատի, զանգ տվեցինք։ Ասեցի Ռուբո ջան, Քոչարը ձեր տանն է, թե հա ինչ են անում, ասեց ճաշելու ենք։ Հասկացանք, որ իզուր է սպասել է։ Մի քանի օր անց եկել եմ իր մոտ, ասում եմ մայստրո, տեսանք Հասրացյանի հետ գնացիք, ուզում էինք գանք, ասեց լսի, ես, փոխանակ ես Պաշտոնյային զարմացնեմ, Պաշտոնյանից զարմացրեց։ Ասում ինչ է եղել։ Ասում Հասրացյանը երկար ճաշի ժամանակ զրուցելուց ինձ ասեց, քեզ ժամանակ եմ տալի, մայստրո, մի հատ Երևանի բարձրունքները լավ ուսումնասիրի։ Այդ քո պանճուր դան լեսպասը մի 100 մետրանոց որ տեղում դնենք, որ մնայուն գործ լինի, մազայիկայով տեխնիկան դուք ընտրես։ Ասում այդ օրը գիշերը չեմ քնե։ Պատկերացնում եմ, այսինքն Երևանի մտածելակերպն էր այդ տարիներին արդեն, որ թույլ տվեց այդ կուտակված մտքերը բաները ծնունդ առան եւ փոթորիկի պես մեր կյանքի մեջ մտան։ Նու, եթե Հասրացյանը մնար միգուցե եւ դա հետո իրան աշխատանքից ազատեցին եւ այլն հիմա, բայց միգուցե այդեն գործերից կլներ, որ այսօր ամբողջ աշխարհը ոչ մի տեղ նման գործ չէր լինի։ Ինքը ընդունակ էր, արդեն սկսել էր մտածել դրա մասին, բայց իրականություն չդարձավ։ Իսկապես ես երբ արեթ ունեցա տեսնելու նրա նկարները, եթե չճանաչեի, հա, ում աշխատանքներն են, ես չէի հավատա, որ սա հայի ստեղծագործություն է, որովհետև շատ լայն մտածող մարդու, հա, մտածել կերպ է։ Այսինքն մենք սովոր ենք նման абստրակտ, նման այլ դիտար տեսակետից, հա, նկարելու, տեսնելու անընդհատ ինչ որ ոչ հայերի։ Բայց ինքը փաստացի ապացուցում է, որ այսպիսին կարող է լինել հայը եւ կարող է այդ տարածական արվեստում նման կենսագրություն թողնել։ Ես գիտեմ, որ նաեւ նրան Բերդից ազատելու հարցում շատ դուրս ջանքեր են, հա, գործադրել Անաստաս Միկոյանը եւ Կարո Հալաբյանը։ Հենց այնպես չի եղել, որովհետև կարծում եմ նման ստեղծագործողը, չնայած որ նա շարունակել է անգամ այնտեղ նկարել, բայց նման ստեղծագործողը չի պիտի լիներ ճաղերի հետևում։ Խնդրում եմ, հա, եկեք անդրադառնանք, դուք ասացիք պարոն Էգիթյան, որ երբ քայլում էր, բոլորը խոնարհվում էին, որովհետև մայստրոն էր գալիս։ Բայց հետաքրքիր է երիտասարդությունը այսքան այլ կերպ մտածող ստեղծագործողի աշխատանքներին իրապես ծանոթ էր։ Դուք հատկապես առնչություն ունեցել եք երիտասարդների հետ։ Բոլոր արվեստագետների համար, նկարիչների, քանդակագործների համար շատ կարևոր էր, որ Քոչարը տեսնա աշխատանքը։ Դրա գնահատականը բոլորին պետք էր։ Ճիշտն ասած ինքը մի քիչ ավել էր գնահատում, քան իրականում կար։ Երբ որ իրան հարցնում էին, այդ աշխատանքը այդքան լավը չէր։ Ասում էր Գուլո ջան, ինքը բոլորիս Գուլո էր ասում։ Գուլո վրացերեն գուլի սիրտն է։ Գուլո այսինքն սրտիկ ջան։ Սրտիկ ջան, ստեղծագործողին պետքա ոգևորել։
Պիտի ասես շատ հանճարեղ, բոլորին ասում են հանճարեղ ես։ Բայց ինքը շատ լավ գիտեր։ Այդ որ բոլորին այդ ասում էր, չի նշանակում, որ բոլորը իրավունք ունեին այն սրճարանի սեղանի մոտ նստեին։ Ինքը դուրս չէր անի։ Այդ մեր մեծերը, այդ որ ասում են մեր բախտը բերեց։ Կոստան Զարյանը, Քոչարը, Լևոն Ներսեսյանը, Սարյանը, Ռուբեն Զարյանը, Փարաջանովը հետո։ Այդ սրճարանում նրանց հետ էինք շփվում։ Եվ գիտեք մի բան կար։ Նրանց կոբանը, Արման Կոտիկյանը, մեր դժվարությունն էր, որ սրանց զրույցի ժամանակ մենք էլ անցնում էին ֆրանսերենի կամ իտալերենի, մենք իրանց ձերքից բռնում ասում էինք, չենք հասկանում, ասում էր սովորեք։ Ես մի դեպք եմ հիշում, որ ինձ համար շատ ուսանելի էր, շատ։ Երիտասարդ էինք, մի քիչ չարաճճի էինք, կռվող էինք։ 70-ականներն էր, ես Մոսկվայում էի եւ առաջի անգամ սովետական միությունում Սարտրի գիրքներ տպվեմ։ 3 տեղ հերթ եմ կանգնել գրախանութներում, որ մոտ 10 հատ առել եմ։ Եվ հետ գալուց գնացքով եմ եկել, որ հասցնեմ կարդամ նոր գամ Երևան։ Այսինքն ես զինված մտնեմ սրճարան, այն սրճարանը։ Միամիտ էինք։ Եկել եմ ճիշտ հիշում եմ, որ ում նվիրեցի։ Բայց երբ որ եկանք սրճարան, Քոչար եկավ, ես այդ թեման բարձրացրեցի, որտեղ զինված եմ, ինձ թվաց ես եմ որ կամ։ Խոսում եմ, գիրքը կարդացել եմ։ Քոչարը ասում է, իսկապես։ Գոլո ջան, ես ինչ ես ասում։ Ես էլ ավելի եմ ոգևորվում, որտեղ ինձ թվում է, որ ես Քոչարին խեղճացնում եմ։ Խոսեցի եւ չնկատեցի, որ դիմացս Լևոն Ներսեսյանը ինձ աչքով, ձեռքով, բանով նշաններ է անում։ Ինքը հասկանում է ինչ խաղ է գնում, ես չեմ հասկանում։ Մի պահ եկավ, ասեց Գոլո ջան, գնում եմ արվեստանոց ինձ ճանապարհի։ Ճանապարհին միջև արվեստանոց գնալը ես թուրս հանած ոգևորված էլի շարունակում եմ, կանգ ենք առնում, ասում է զարմանալի տղա ես, իսկ ինչեր ես ասում։ Ես այդ ոգևորության եկանք հասանք դռանը, սովորաբար որ հասնում ենք դա, ինքը բացում էր, մտնում էինք ներս։ Ինքը դուռը բացեց, շուռ եկավ մեջքով դեպի դուռը, ինձ ասեց ստոպ։ Ու հիշում եմ այդ ինքը միշտ եղունգները մշակում էր, այդ մատը հիշում եմ։ Ասեց Գոլո ջան, տանը գիրք ունես։ Ասի իհարկե ունեմ։ Քանի հատ։ Ասի դե ով հաշվում, շատ գիրք ունեմ։ Երբ որ ոգևորված ես լինում կամ գինովցած ես լինում, մի հատ այդ գրքերի կարեշոկներին նայի, հետո արի ինձ հետ խոսի, լացիրակ։ Ասեց դուռը մտավ ու ինձ վրա դուռը փակեց թե քրտնեցի։ Ապտակ էր։ Մի քանի օր չէի գալի արվեստանոց ամոթից։ Հասկացա ինչա տեղի ունեցել։ Բայց մի հնարավոր չի երկար սպասել։ Նու մի 5-6 օր անցել էր, եկա հերվից մոտ արդեն կանգնած է, մեզ դաստիարակում էր ինքը։ Նա այդ ինձ տեսավ, ասեց, Գոլո ջան, ես ուր ես, ոնց որ ոչինչ չի եղել, արի, նու, ես ուզում էի ներեություն խնդրի, բայց ինքը հենց արեց, որ եկա նստեցի, զրույց էր, ինքը զրույցի հունը շատ վարպետորեն փոխեց եւ Սարտրի թեման շոշափեց։ Ինչ-որ բաներ ասեց, մեկ էլ Կոստան Զարյանը ասեց, ես ադոր խմբագրությունից թուր սրած եմ։ Զարմացած մտածում եմ, ոնց թե Սարտրին դուրս արել։ Ու իրանք դրա մասին սկսեցին երկար խոսել։ Ես հասկացա, որ ընդեղ իրանք Սարտրի հետ հավասարի պես են եղել։ Ես եկել եմ միամիտ ինչա մի հատ գիրք եմ կարդացել։ Բայց ոնց ասեմ, նկատողություն չարեց, բան դաս տվեց։
Այդ դասը միջև կյանքիս վերջ ինձ համար մնաց ուսանելի, շատ ուսանելի այդ մեծ վարպետին։ Այդ սրճարանը մեզ համար, երբ որ նրանց զրույցները լսում էինք, հաճախ հետո վազում էինք հանրային գրադարան, որտեղ ամոթ է չիմանաս։ Այն հեղինակներին, որոնց Ամոթ մասին է, իրանք խոսել են։ խոսում են, իսկ դու չգիտես։ Այսինքն Երևանը զարգանում էր։ Ես պատմում էի մի ուրիշի, նա նրան մթնոլորտ էր ստեղծվում։ Արման Քոթիկյանը Սարբոնն ավարտած էր, դերասան։ Ահավոր կիրթ մարդ էր։ Գիտեք, երբ որ հասրացանը թոշակի էր անցել, վաղուց արդեն մի գեղեցիկ որ իրանց տանը այդ բաների մասին էին խոսում, ասեց լսի, ձեր ինստիտուտի դիրեկտորը ինձ զանգում է բողոքում է, Երևան նախագիծ ինստիտուտի դիրեկտորը, ասում է, այս Կնդեղցյանի խումբը անընդհատ աշխատանքի ժամին գնում են այն սրճարանը, բողոքում էր, ես իրան ասում էի, ոչինչ, գնում են ընդեղ, հանճարների հետ են շփվում, երբ որ ասում եմ մի անգամ Սարայողական մեքենայով Աբովյանով իջնում էի, վարորդին ասեցի, մի քիչ դանդաղացրու մի հատ նայեմ, վարորդը ասում է կանգնեց, նայեցի այդ սրճարանին մեքենայից, տեսա ովքեր են նստած, մտքովս մի բան անցավ, Քաղսովետի նախագահն ասում, մի հատ Երևանի հավաքական չսարքենք, գնանք Փարիզ մի հատ դրանց դմփացնենք կանք։ Այսինքն Երևանի այն որ ասում են հավաքականը այդ ժամանակ ցանկացած աշխարհի ցանկացած քաղաք կարող էր մտներ իր ասած խոսքով դմփացներ ու գար։ Այսօր կասկածում եմ։ Իսկապես ես որպես ուսանողական տարիներ, հա, անցած մեկը ավելի քան զգացել եմ եւ գիտեմ ինչ է նշանակում կրթվել բուհում, պատերի ներսում եւ ինչ է նշանակում շփում ունենալ, լսել նրանց խոսակցությունները այս կարգի մեծերի, ովքեր ունեն նման կենսագրություն, լսել առհասարակ նրանց զրույցները, նրանց վեճերը, նրանց քաղաքական դիսկուրսները, ես այսա կարծում եմ լավագույն կերպն է երիտասարդին դասյարակելու։ Եկել է Հայաստան, թողնելով կնոջը այնտեղ ու վերջ։ Այլևս չի կարողացել ոչ հետ գնալ, ոչ էլ տեսնել։ Եվ այս ամենը եւ հա նրա բանտարկումը եւ այլն անհնար է, որ որևէ կերպ նրա հոգեվիճակի եւ հատկապես նրա աշխատանքների վրա անդրադարձ չունենար։ Այդ դուք որպես ծանոթ իր աշխատանքներին, դա շատ ակնհայտ արտացոլվում է աշխատանքների մեջ։ Կան տարբերություններ փարիզյան աշխատանքների կամ այստեղի։ Ես մինչև հարցին պատասխանել ուզում եի անդրադառնալ կիսատ մնաց Սասունցի Դավթի արձանին 39 թվականի, որտեղ այո 18 օրում նա գիպսից ծուլել պատրաստել է այդ արձանը, բայց գիտեք չկա չարիք առանց բարիքի, իմ տպավորությամբ եթե այդ արձանը մնար եւ այդ արձանի հիման վրա այդ գիպսե մոդելի վրա ձուլվեր վերջնական արդեն քանդակը շատ կտուժեր։ Ինչու՞։ Որովհետեւ կան լուսանկարներ բարեբախտաբար պահպանվել են, այդ ստեղծագործությունը մեծաչափ չէր այնքան, մոնումենտ շատ մեծ չէր ներկայիս արձանի հայամատությամբ, պատվանդանն էլ այդքան բարձր չէր եւ ամենակարևորը պատմողական բնույթի էր այն ժամանակ թե այդ ռեալիզմի օրթոդոքսալ շրջանում, հա, ռեալիստական ձևերով բազմա։ Դուք կարծում եք պատճառը դա էր։ Ինչի պատճառը դա էր, որ չթողեցին, ոչնչացրեցին, թե դա կարող էր այլ ենթատեքստ ունենալ։ Չէ, դա կարող էր լինել, ես պատճառները չգիտեմ ինչու չիրագործվեց, որովհետև նույն Քոչարին, այդ նույն 1939 թվականին վստահեցին շատ կարևոր եւ պատասխանատու մի գործ, որը նույնպես կապված էր մեր էպոսի հազարամյակի հետ։ Նա նկարազարդեց, պատկերազարդեց իր այդ հանճարեղ գրաֆիկական գործերով Ռուսաստանում, Մոսկվայում հրատարակված էպոսի ռուսական թարգմանությունը եւ դա հայկական գրքարվեստի խոշորագույն նվաճումներից մեկն էր։ Դա վստահվեց Երվանդ Քոչարին եւ նա փայլուն կերպով իրականացրեց։ Իհարկե մենք գրքարվեստի մեծ վարպետ այդ ժամանակ աշխատող ունեցել ենք խոսքս
Հակոբ Կոջյանի մասին է, որը իսկապես մեծ ներդրում արեց, նոր մակարդակի բարձրացրեց Սուրենյանցից հետո մեր գրքարվեստը եւ գրաֆիկան առհասարակ, բայց Քոչարի այդ նկարազարդումները Սասուն Սիդավթի ունիկալ են, եզակի են, որտեղ եթե հիշում եք այդ պատկերները, նրանք նկարված են ածխով, մատով, գրաֆիկական տեխնիկաներով, բայց տպավորություն են թողնում հին, կարծես թե էպոսի ժամանակներում ստեղծված քանդակային ռելիեֆների կամ քանդակների ճաքերով, այդպես մամուրով պատված այդ պատկերներն են։ Ուզում եմ ասեմ, նրան նաև վստահել են 39 թվականին եւ նա փայլուն իրագործել է։ Թե ինչու չիրագործվեց, միգուցե այստեղ տեխնիկական բարդությունների հետ էր կապված, որովհետև այդ ժամանակ 39 թվականին բրոնզից ծուլել այդ մեծաչափ քանդակը տեխնիկական երևի դժվարությունների կամ Երևանում դա հնարավոր չէ, չգիտեմ, չեմ կարող, ենթադրում եմ։ Բայց լավ այն էր, որ բացի Սասուն Սիդավթի կերպարից, այնտեղ ներկայացված են 2-3 թշնամիները, այդ արաբները, որոնք թավալվում էին ձիու ոտքերի առջև, մի քիչ ծանրաբեռնված կոմպոզիցիա էր, նկարագրական, այդպես պատմողական, ոսոր իլյուստրացիա լիներ էպոսի։ Բայց 20 տարի, այո, 20 տարի հետո 59 թվականին տրվեց այս վերջնական արձանը առանց անհամեմատ շատ ավելի հզոր ստեղծագործություն է, շատ ավելի ընդհանրացված, սիմվոլներով, խորհրդանիշներով հագեցած եւ ամենակարևորը 4 կողմից նույնիսկ հետևից ընկալվում է որպես գեղարվեստական հզոր ստեղծագործություն։ Յուրաքանչյուր ասպեկտ կողքից, դիմացից նայես ոտքերի տակից այդ հզորությունը եւ այլն ամեն ինչ մտածված է, անթերի ստեղծագործություն է մեզ համարում եւ համաշխարհային կերպարվեստում քանդակագործության եզակի մատների վրա կարելի է Մարկոս Ավրելիոսի այն հեծյալ արձանից սկսած մինչև Ֆալկոնեի Պետրոս առաջինի արձանը մատների վրա կարելի է հաշվել այդպիսի հաջողված փայլուն ստեղծագործություն։ Ըստ որում ոչ միայն Քոչարի վաստակն է, իհարկե առաջին հերթին Քոչարի, բայց նաև այդ հուշարձանի ճարտարապետի, մեր շատ մեծ տաղանդաշատ ճարտարապետ Միքայել Մազմանյանն է, եւ այդ կլոր ջրավազանը, եւ այդ համբերության թասից ջուր է իջնում, եւ պատվանդանի բնական քայլերից կառուցված, եւ որ պատվանդանը փոքր է կարծես թե այդ հսկայական ձիու համար, այդ ամեն ինչը մտածված է, ամեն ինչ տրամաբանված, ոչ մի պատահական դետալ չկա, ավարտուն իդեալական արձան է։ Այնպես որ միգուցե եւ լավ եղավ, որ դա հետաձգվեց եւ 20 տարի հետո իրականացվեց, իրագործվեց։ Անշուշտ չի քննարկվում, բայց ես կարծում եմ, որ մեր յուրաքանչյուր արվեստագետին, երբ ուսումնասիրում ես նրա կենսագրությունը, անմիջապես այդ արտացոլանքը նրա աշխատանքներում անցած կենսագրությունը ակնհայտորեն երևում է։ Ինչպես յուրաքանչյուր գրքի, հա, երբ կարդում ես ստեղծագործությունը, տեսնում ես հեղինակի նրա անցած ճանապարհը եւ ես կարծում եմ այս դեպքում բոլոր հա նրա աշխատանքների մեջ Քոչարի երևի նրա աշխարհայացքը, այն լայն ճանաչումը աշխարհի եւ արվեստի, որ ուներ, իսկ ուներ նա, ակնհայտ երևում է։ Ես չգիտեմ, ափսոս, որ մենք այսօր չկարողացանք սիրելի հեռուստադիտող հյուրընկալել մեզ մոտ Կարինե Քոչարին, նրա թորնուհուն, որը անշուշտ կխոսեր նրա մարդկային, հա, գուցե տղամարդ տեսակի, չգիտեմ, ավելի մարդ տեսակի մասին, որը շատ հետաքրքիր կլիներ, վստահ եմ յուրաքանչյուր հեռուստադիտողի, բայց պարոն Նիգիցյանը մեզ մի փոքր այնուամենայնիվ նրա մանկավարժ տեսակի, նրա մարդ տեսակի մասին փորձեց տեղեկություններ տալ։ Ես կարող եմ ամաչելով հպարտանամ։ Մի անգամ խռովել եմ իրանից։ Հետո Որտեղ մի կենտկոմի աշխատողի մոտ ինքը փորձեց նրա կողմը լինել, բայց մեզ աչքով էր անում։ Ես էլ հետը վիճեցի, խռովեցի։ Արդյունքը եղավ այն, որ ինձ մի հատ փոքր գրաֆիկա է նվիրել Փարիզյան շրջանի։ Ասեց Գուլո ջան, պոլիտիկայով է զբաղված։ Իսկ պոլիտիկայում չի կարելի չստել։ Ինքը, գիտեք, այդ մեծերի մեջ, օրինակ Փարաջանովը, շատ ծանր խելար մարդ էր, բայց նրա համար էր կարևոր Քոչարի կարծիքը։ Գիտեր, որ մայստրոն, ես մի դեպք եմ հիշում, էլի սրճարանում, գիտեինք, որ ժամին է Քոչարը գալու, Փարաջանովը ասեց, մի անգամից դե նայել կինոշնիկ էր էլի,
ասեց եկեք մի բան մշակենք։ Դուք բոլորը իր հետ նստած կլինեք, ես այն ներսից դուրս կգամ, կնստեմ հեռու սեղանի մոտ։ Մի քիչ հետո կամաց իր սեղանի մոտից մեկ-մեկ եկեք ինձ մոտ։ Տեղափոխվեք։ Այդ բոլորը արվեց։ Դե ռեժիսորը ասեց։ Այդ բոլորը արեց։ Քոչարը եկավ, նստեց, սուրճ ենք խմում, խոսում այնպես միշտ, մենք լսում ենք, զրուցում ենք, կամաց մեկը գնաց, հետո մի երկուսը գնացին։ Քոչարը գլուխը բարձրացրեց, ասեց. Սերգեյ, հասկացավ, որ բանը պատրաստված է այդ ամեն ինչը։ Параджанов ասեց, я же сказал, что он гений։ Հիմնապես այս ընտանեկան բաների հետ կապված դուք ասացիք Մելինե կնոջ Մելինեի, որը նույնպես շատ տաղանդավոր նկարչուհի է, նրա գործերը ես մի քանիսը տեսել եմ։ Նա մնաց այնտեղ, չէ՞։ Հա, մնաց այնտեղ, բայց այնուամենայնիվ նրանք շատ մեծ փոխադարձեր կար իրենց միջև։ Այո, Քոչարը եկավ եւ բաժանվեցին, այլևս չտեսնվեցին։ Բայց խնդիրը անձնական հարաբերություններն էին, թե քաղաքական վիճակը, որովհետեւ ես գիտեմ, որ չէր կարողանում ոչ վերադառնալ չէր կարողանում Փարիզ եւ կինն էլ չէր ցանկանում որ նա վերադառնա, մտավախություն ուներ որ միգուցե կբախվի այդ դժվարությունների, միգուցե կձերբակալվի եւ այլ։ Ինչևից է, բայց կինը Մելինեն 66 թվականին արդեն քանի 30 տարի անցել էր ինչ Քոչարը վերադարձել էր։ Նա Փարիզում կազմակերպեց Երևանդ Քոչարի անհատական ցուցահանդես այդ նկարչություն տարածության մեջ եւ Վալդեմար Ժորժը, որի մասին պարոն Իգիթյանը հիշատակեց, այդ ցուցահանդեսի բացման կապակցությամբ ընդարձակ կատալոգ, ըստ էության դա մենագրություն է, փոքրիկ մենագրություն է, բայց անդրադարձավ միայն այս նկարչություն տարածության մեջ ներկայացնելով եւ մեծ հաջողություն ունեցավ, այսինքն Մելինեն մինչեւ իր կյանքի վերջ այդպես հավատարիմ մնաց Քոչարի նկատմամբ եւ Քոչարն էլ կարծում եմ նա հոյակապ դիմանկար ունի փոքրաչափ ինքնանկարն է Քոչարի երևի կհիշեք վարդագույն եւ կապույտ երկնագույն հակադիր գույներով ծեփված կարծես թե գլխանկարը կնոջ նկարը իր հենց իր Քոչարի ինքնանկար եւ նաեւ նույն չափի զուգադիր այդպես նկար Մելինեի նկարը շատ լավ պորտրետներ են հոյակապ պորտրետներ են եւ զգացում է որ այդ սերը Քոչարն էլ իր կնոջ առաջին կնոջ հանդեպ նա մի կինել է ունեցել Վարդուհի այո բանաստեղծուհի եթե չեմ սխալվում հա գրող բանաստեղծուհի եւ եկավ այստեղ արդեն որ տիկին Տիկին Մանիկի հետ արդեն դե նրան էլ պատկերել է եւ այլն ուզում եմ ասեմ այդ սերը այդ զգացմունքները Մելինեի եւ իր միջև փոխադարձ էին եւ կարծում եմ մինչեւ իր կյանքի վերջել նա պահպանել է ես հետաքրքիր է ամեն անգամ ուսումնասիրելով ու անդրադառնալով այս հայտնի անունների կենսագրությանը հասկանում ես որ բոլորը հաստատ մի տենց դժվար ողբերգություն ունեցել են իրենց կյանքում, չգիտեմ ինչու է այդ ճակատագրով այդպես որ յուրաքանչյուր արվեստագետ մի ողբերգության միջով պիտի անցնի, բայց ի դեպ այն հեռուստադիտողներին, ովքեր չէին ճանաչում Երվանդ Քոչարին, ես ուզում եմ տեղեկացնել, ես վստահ եմ, որ գուցե շատ ու շատ արտերկրի տիտանական անունների ստեղծագործություններ ցույց տանք չճանաչեն, բայց անունները հաստատ կիմանան։ Եվ ես ուզում եմ այդ հեռուստադիտողին ասել, որ Երվանդ Քոչարը ցուցադրվել է Պիկասոյի, Բրաքի, Շագալի, Մատիսի եւ այլոց հետ։ Ես վստահ եմ, որ այս անունները հեռուստադիտողը գիտի, գուցե աշխատանքները չի ճանաչում, բայց հաստատ լսել է։ Եվ ուզում եմ, որ դուք իմանաք, որ մեր հայ Երվանդ Քոչարը այսպիսի անունների հետ է ցուցադրվել։ Կներեք, ընդմիջեմ մի պահ ընդմիջեմ ձեզ, այ որ ասիկ Պիկասոյի բանի, այո, այդպես է, շատ լավ է ճանաչում էին իրար։ Ավելին ասեմ, Պիկասոն ցուցահանդեսներից մեկի ժամանակ կոլեկտիվ ցուցահանդես է եղել եւ ներկայացած Պիկասոյին առանձին պատվո սրահ են տվել, որպես մեծ հանճարեղ Պիկասոն մտել նայել է սենյակները, տեսել է փոքրիկ սենյակում, ուրեմն Քոչարի մի քանի գործն դրված եւ Ժակ Լիպշիցի։ Այն ժամանակ նոր էր քանդակագործը ճանաչում ձեռբերում եւ նա հրաժարվել է պատվոյ դահլիճից, ասել է ես կամ Քոչարին պետք է բերեք իմ դահլիճում Քոչարին կամ իմ գործերը այնտեղ տարեք։ Դա այդպես միֆ չի, դա իրականություն է։ Այդ որոշ տիտան ինքը տիտաններից։ Այո։
Ես հասկանում եմ, հատկապես ավագ սերնդին եմ հասկանում, որ որքան դժվար է ձեզ համար, այն մարդիկ, ում դուք տեսել եք, առիթ ունեցել նրանց կողմից դաստիարակվելու, շփվելու, լսելու նրանց խորհուրդները եւ վստահ եմ շատ տարբերվող թեմաները, զրույցները, այս մարդկանց համար իհարկե դժվար է իրականությունը, ինչ որ այսօր կա, որ կարող են ասել ճարտարապետ կամ առհասարակ չճանաչեն, որովհետև երբ անցնում են այդ արձանի մոտով գոնե, հա, մի քանիսը գոնե արձանի միջոցով ճանաչում են, բայց ես շատ եմ ուզում եւ մենք մեր հաղորդումը միտված է հենց նրան, որպեսզի մեր հատկապես երիտասարդները ճանաչեն մեր հայ տիտաններին, որովհետև նրանք այնպիսի կենսագրություն ունեն, որ մեր հայ տիտաններին ճանաչում են մեր երկրից դուրս, բայց մենք չենք ճանաչում։ Շնորհակալ եմ ձեզ, որ այսօրվա մեր հյուրն եք, շնորհակալ եմ այսքան ինֆորմացիայի համար։ Խնդրեք մեր երիտասարդներին ժամանակ Ինձ թվում է պետք է պարտադրել, պարոն Եգիթյան, ես հիշում եմ հայտնի ֆիլմից, հա, ասում է կրթությունը եւ դասյարակությունը պետք է լինի Տեր Թոդիկի մեթոդով։ Ինձ թվում է քանզի խնդրելը չի աշխատում, պետք է անդրադառնանք այլ միջոցների։ Բայց շնորհակալ եմ ձեզ, որ մեր հաղորդման հյուրն եք, շնորհակալություն այս լայն տեղեկատվության համար։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, այսքանն էինք պատրաստել Երվանդ Քոչարի մասին եւ ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Ժողովրդական արվեստի թանգարանին մեզ այս գեղեցիկ տաղավարը տրամադրելու համար։ Ցտեսություն։